1921 թվականից հետո Հայաստանում տեղի ունեցան բացառիկ արդարընտրություններ։ Երևանի ավականու ընտրություններին մասնակից երկու քաղաքական ուժերի՝ հայ հեղափոխական դաշնակցության եւ ժառանգության դիրքորոշումն է 3 սեպտեմբերի 23-ին տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ։ Մեր քաղաքացին պետք է տեսնի այլ ավելի լավ բարեկեցիկ Երևան եւ կարծում եմ, որ ընտրությունների ամենակարևոր նաեւ արդյունքը պետք է լինի, որ ընտրությունների արդյունքը այլ ավելի միավորի մեր հասարակությանը եւ մեր ժողովրդին։ Այս ընտրությունները չպետք է դիտարկել կենաց մահու կռիվ կամ չգիտեմ ինչ։ Իհարկե, մյուս կողմից պետք է նաեւ փաստենք, որ ընտրությունները ավելի նման էին հին եւ նորի կռվի և ավելի շատ վարչապետ Նիկոլ Փաշինյանին վստահության քվեի կարծես տալուն, քան քաղաքապետի ավականու ծրագրերի կամ չգիտեմ տեխնատուների առաջարկությունների գնահատմանը, տարբերությանը։ Բայց այնուամենայնիվ մենք պետք է փաստենք, որ տեղի ունեցան արդար ազատ ընտրություններ եւ հույսով ենք, որ այս ընտրություններից հետո Հայաստանում կձևավորվի քաղաքական ընտրապայքար։ Մենք կարծում եմ պետք է փաստենք, որ 91 թվականից միջև որս սա Հայաստանի ամենալեգիտիմ ընտրություններն են, ժառանգություն կուսակցությունը ընտրությունների արդյունքները ընդունել է գիտություն, արդյունքները մեզ համար ընդունելի են, և սա կարծում եմ նաև ներկուսակցական տիրույթում ինչ-որ նորի վերափոխման սկիզբ կհանդիսանա և ժամանակը ցույց կտա, թե ինչ ընթացք ունենա հետագա զարգացումները, բայց մի քաղաքական դիտարկում ես պարտադիր պետք է անեմ, որ ինձ թվում է այս ընտրությունների շրջանակում դեռևս թևածում էր Սերժ Սարգսյանի և հանրապետական կուսակցության ուրվականը, սա շատ կարևոր դիտարկում է, և ժամանակահատված ապրիլից մինչև օրս դեռևս չի անցել այնքան ժամանակահատված, որպեսզի քաղաքական ուժերը կարողանան ծրագրային դրույթներով շարժվեն ընտրապայքարի շրջանակում։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների, ժառանգություն կուսակցության օկտին քվեարկել է 2709 ընտրող կամ մասնակիցների 0.75%-ը, իսկ դաշնակցությունը ստացել է 5882 ձայն, կամ ձայների 1.62%-ը, 1.39% ձայն ստացած Երկիր Ծիրանի կուսակցության ղեկավար և քաղաքապետի Թեկնածու Զարուհի Փոստանջյանն առայժմ հրաժարվում է ընտրություններին որևէ գնահատական տալ։ 1%-ից ավել ձայն ստացած օրինաց Երկիր կուսակցության քաղաքապետի Թեկնածու Մհեր Շահգեդյանը նույնպես շնորհավորել է իմ քայլը դաշինքին շոշափելի հաղթանակի կապակցությամբ։ Շահգեդյանը Facebook-յան իր էջում մասնավորապես գրել է. Հույս ունեմ, որ Հայկ Մարությանը կյանքի կկոչի հրճակած նախընտրական ծրագրերը և կարդարացնի երևանցիների վստահությունը։ 1%-ից քիչ ձայն ստացած Երևանի հանրություն դաշինքը ևս կայացած է համարում ավականու քվեարկությունը։ Մենք ողջունում ենք քաղաքի կառավարման նորաստեղծ մարմիններին և հաջողություն ենք ցանկանում համայնքի առջև ծառացած խնդիրների լուծման գործում։ Երևանի հանրությունը, որպես հասարակական ուժեր ներկայացնող միավոր, շարունակելու է հետամուտ լինել իր ծրագրերի իրականացմանը և քաղաքական հանրությանը հարիր միջոցներով վերահսկելու է քաղաքի կառավարման մարմինների գործունեությունը, գրված է դաշինքի Facebook-յան էջում։